իրենք կարգի մեջ են, սրբազան են, պահեն կոռեկտությունը։ Որպես պարզ ուղղակի քաղաքացի կամ քաղաքական դիտանկյունից նայելով, հասկանում եմ այն մարդկանց, ովքեր դա չեն պահում։ Ուղղակի այստեղ էլ երկրորդ Որպես պարզ քաղաքացի, որ ուզում ես խոսես, ինձ թվում է Դոգը պիտի նախանձի մեր բառապաշարին, որովհետև այն ինչ որ ինձ համար, ես երեկ ամբողջ օրը չէի կարողանում, բոլորին երևի թե կբացատրեի։ Արցախի թեմի առաջնորդը լրիվ, հետո բացեցի կենսագրությունը, նայեցի, չէի նայել, որ ծննդով էլ Արցախից է, այսինքն մարդը գնացել է, սեղմում է մի հայրենադավի ձեռք, որը մի քանի հարյուր եկեղեցի է հանձնել Արցախի հետ միասին։ Հələ այդ մի կողմ, այսինքն եթե այդ սեղանից, այդ իր սեղանակիցներից ինչ որ մեկը դառնա կաթողիկոս, առաջին իր թեմն են լուծարելու։ Այո։ Որովհետև Գարեգին երկրորդ վեհափառը ի հակադրություն այս իշխանությունին պահել է Արցախի թեմը։ Ոչ միայն մեր եկեղեցին, դե այդ պարտական ենք Վազգեն առաջինից է գալիս, Վազգեն, Գարեգին առաջին, Գարեգին Բ, բայց նաև Գարեգին Բ-ին է վերագրելի, որովհետև ցանկացած պահի կարող ես համապատասխան ժողով հրավիրել, լուծարել։ Մեր եկեղեցին պահել է նաև Ադրբեջանի թեմը, մենք նման թեմ ունենք։ Հասկանալի է, այսինքն չկա, բայց դե յուրե կա։ Ու հենց էս է, որ մեր եկեղեցին թշնամի է դարձրել ոչ միայն Ադրբեջանին, Թուրքիային, նաև անդրազգային որոշ ուժերի։